Սա ընդամենը 30 րոպե տեղացած կարկուտի հետևանքն է։ Լոռու մարզի Քարինչ բնակավայրին կառավարությունը մեկ ամիս առաջ հատկացրեց մոտ 25 միլիոն դրամ դպրոցի ջարդու խորտ եղած տանիքը վերանորոգելու համար։ Այս գումարը եռապատիկն է այն ծախսի, որը անհրաժեշտ կլինի 1 հեկտար տարածքը հակակարկտային ցանցով պատելու և 15 տարի այս մասին չանհանգստանալու համար։ Տարբեր տեսակի ցանցեր են կատարում տարբեր նշանակության, կան տարբեր գույների, այստեղ նաև ցուցանմուշները կան, ընդհուպ մինչև միջատապաշտպան ցանցեր կան, հորդառատ տանձրևներից պաշտպանող, լուսասինթեզը խթանող, ինչպես նաև ստվերայնության 30% մինչև 90% ստվերայնության ցանցեր կան։ Կարկտապաշտպան ցանցեր արտադրում է նաև Հայաստանը, առաջին անգամ։ Վաբատեքս կազմակերպությունը աշխատում է Վանաձորում, իտալական տեխնոլոգիաներով և հումքով։ Համագործակցություն կա տեղական մակարդակում, ինչպես նաև նոր համագործակցություններ ենք, համագործակցության եզրեր ենք գտել հարևան Վրաստանում, ներկայացնելով մեր արտադրանքի առավելությունները, անցած ամիս մեծ ներկայացում ունեցանք Վրաստանում, արդեն իսկ հետաքրքրվածությունը անցնում է գործողությունների։ Գյուղացու բեռը թեթևացնելու համար կառավարությունը առաջարկում է կարկտապաշտպան ցանցերը ձեռք բերել բանկի միջոցով։ 12%-անոց վարկի 10%-ը սուբսիդավորում է պետությունը։ Բանակցություններ են գնում այդ ուղղությամբ։ Կարծում եմ կառավարությունը ևս հետաքրքրված կլինի այս ապրանքատեսակի նկատմամբ, կցուցաբերի հետաքրքրություն, քանի որ սա մեր գյուղատնտեսության զարգացման ապագան է։ Հայաստանում, որտեղ բնակչության զգալի մասը զբաղվում է գյուղատնտեսությամբ, ըստ մասնագետների, կարկուտից հողի բերքը փրկելու լավագույն տարբերակը ցանցապատումն է։ Օքսանա Հայրապետյան, Արման Թովմասյան, Հայլուր։